Տիկին Կարինե պարոն Պապոյանի հետ հանդիպումից հետո, նախարարի հետ հանդիպումից հետո փաստորեն դժգոհ մնացիք, հաջորդիվ ինչ եք ակնկալում այդ հանդիպումները, եթե ոչինչ չեն տալիս։ Մեզ պարոն Պապոյանը խոսք տվեց, որ շուշուտ հանդիպումներ կկազմակերպի եւ ինչ որ արդյունք կիմանա մեր բողոքը, առաջարկներ կանեն, բայց դեռ դրական ոչ մի քայլ չենք տեսել, դրա համար եկել ենք նորից հավաքվենք ակցիայի։ Այսինքն, որ ասել է շուշուտ կհանդիպեք, ինչ հանդիպեք, ինչ անեք, քննարկենք, կքննարկենք, կտեսնենք առաջարկները, կլսենք, որը մեր կողմից կլինի, թեև պետ ասեց, ես պատասխանատու չեմ այդ հարցում, բայց որ կտեսնենք, որ մեր կողմից որը հնարավոր կլինի, մենք առաջարկները կլսենք, առաջ կքաշենք։ Տիկին Կարինե, օրեր առաջ ոսկու շուկայի տնտեսվարողները հանդիպել էին փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի հետ եւ կարծես թե նրանց հարցը լուծում է ստացել։ Ինչով է պայմանավորված այս տարբերությունը, հա։ Ինչքան տեղյակ եմ, ինչքան լսելով տեղյակ եմ, նենց չի, որ իրանց հարցը լուծում է ստացել, դեռ քննարկման շեմին է, բայց դա խաբեություն է։ Նաիրի Սարգսյանի առաջարկով ա եղել, երևի մեր բնագավառում էլ մի հատ Նաիրի Սարգսյան պետք է լիներ, որ մեր հարցն էլ առաջ տանեին, չգիտեմ, ծանոթով, բարեկամով ա երևի։ Նաիրի Սարգսյանը ինչ շահագրգռվածություն ունի ըստ ձեզ այս ամեն ինչում, որ փորձում է, որտեվ իրենք ազգային ժողով Նաիրի եւ Հայկ Սարգսյանները այդ քննարկման ժամանակ ներկա էին եւ առաջարկում էին 1%-ով աշխատել եւ վստահեցնում էին, որ բոլորը կներկայացնեն, կվճարեն։ Ինձ թվում է, դա իմ սուբյեկտիվ կարծիքն է, որ Նաիրի Սարգսյանը ոսկու բիզնեսի մեջ կա։ Ինքը հայտարարել է, որ գործունեությամբ է զբաղվում, բիզնեսմեն է։ Դե եթե բիզնեսմեն է, բնականաբար արդեն ինքն էլ պետք է իր շահերի համար բանավիճի, այդ ձևով է բանավիճում։ Հիմա ձեր պահանջը շարունակում է մնալ, որ շրջանառության հարկը շեմ իջեցվի եւ մնա 5%-ը։ Բացի շրջանառության հարկը, գույքագրումն է ամբողջ խնդիրը, որը տեռոր է լինելու։ Այսինքն ազգի վրա տեռոր է լինելու, մանր ու միջին բիզնեսի վրա հարձակում է լինելու։ Կարինե, ձեր կարծիքով իսկապես ժողովուրդը հոգնել է այս թանկացումներից եւ իսկապես դժգոհ է Նիկոլ Փաշինյանից։ Այսօր նա ստատուս է գրել, ասում է՝ ժողովուրդն է բերել ինձ, ժողովուրդն էլ կհեռացնի, եթե դրա անհրաժեշտությունը լինի։ Ես կարծում եմ, եթե այն ժամանակ 18 թվին հարցնեիք ժողովրդին, կարող է 10%-ը չուզենար Նիկոլ Փաշինյանին, հիմա եթե 10%-ն ուզենա, շատ-շատ 10% չգիտեմ ինչ շահի դիմաց կամ ինչի համար է։ Այսօրվա այս ազգին ամբողջ այս վիճակի գցելու, ես մտածում եմ, պարոն Փաշինյանը հայ ազգին կարելի ասել երևի ատում է, որ այսքան ամբողջ ազգին բոլոր կողմերից է էլի ամբողջ այդ նեղությունը տալիս, ոչ թե մենակ մեզ տնտեսվարողներին։ Պետություն եմ կառուցում, պետություն եմ սարքում։ Հա, բա թող քիչ ծախսեն։ Թող 500 հազարնոց մեքենա չառնի, պետական մեքենաները վաճառքի էր դրել, որ ավելի լավ առնեին, 20 հատ մեքենա վաճառում էին, որ լավ առնեին իրա համար։ Թող ինքն էլ մեզ նման լինի։ Մեզնից մեկն է։ Ասեցիք ատում է, հա, Նիկոլ Փաշինյանը։ Կարծում եմ, սա արդեն դա է ցույց տալի։ Վերջի եթերներից մեկում ասում էր՝ հավատաք, չհավատաք, սիրում եմ բոլորիդ։ Տա Աստված, որ տենց լիներ, որ սիրեր, չէր կարող պայքարեր այն բանի համար, որ ազգը դուրս գար երկրից ավելի շատ, հայաթափություն ա լինելու սա։ Մի անգամ էլ փորձեցին, չէ, չստացվեց, դատարկվելու է։ Հիմա, ասենք, մի քիչ մարդիկ սկսեցին աշխատել, նորից ուզում ա նեղի, որ դուրս գան։ Այս երկրում հնարավոր չի իրանց տեռորով աշխատել։ Հիմա այսօր ինչ եք պահանջում, ում հետ հանդիպում, ինչ։ Միայն Նիկոլ Փաշինյանին, որտեղ ոչ մեկ ոչ մի արձագանք չի տալիս։ Իսկ որ ասում եք գույքագրումն է խնդիր, կմանրամասնեք ինչն է այդտեղ։ Հիմա մարդիկ ունեն 10 տարվա ապրանք։ Այդ ապրանքը բերել են, մաքսազերծել են, էնդեսը վճարել են եւ չի վաճառվել։ Պետությունը միևնույնն է, մեզ էնդեսը հետ չի տալի։ Այդ 10,000 արժողությամբ ապրանքը կարող է մեկը մոտենա 1000 դրամով վաճառի։ Եթե հիմա այսօր ինքը գույքագրի 5000-ով, հետո 1000-ով վաճառի, դա խնդիր է լինելու։ Ապրանքը փչանալ կա, բրակ կա, դրանք լրիվ խնդիրներ են եւ հետո առավել եւս, եթե գույքագրումով սկսենք, գույքագրումը ինքը իրանից պահանջելու է բարձր հաշվապահություն, բարձր գներով հաշվապահություն, նաև աշխատատեղ, որը որ գործատուն չի կարա այդքան վճարի։ Այդ եկամուտները չունի, որ ինքը 3 աշխատող էլ ընդունի։ Տիկին Կարինե, 6 ամսով այդ հետաձգման որոշումից էլ էիք դժգոհ, ամեն դեպքում իրենք պարզավ ամեն դեպքում ասում են, էլի հոգուց ձեզ աշխատանքներ են տարել, հատկապես ի՞նչն է խաբեություն։ Խաբեությունն է, ոչ մեկն էլ չի գույքագրել, ոչ մեկն էլ չի գույքագրել։ Բնականաբար գույքագրած չէր, իրանք չէին կարող միանգամից հարձակվեին ամբողջ ազգի վրա։ Այդ ժամանակ արդեն այդ 55,000-ներ ոտքի կհելնեն։ Հիմա ինչ որ հույսեր ունեն, կարող է մի բան փոխվի մարդիկ, հետո հիասթափված են։ Իրան շատ ոգևորությամբ ընտրել ենք, բերել ենք ասպարեզ, հիմա էլ հիասթափված են ժողովուրդը արդեն, հավատ չունեն, ինքը ամեն ինչ ա մեր մեջ կորցրել։